ջույց էլներս այսօր հավ եմ ջառոցը դնելու բոլոր առանձ բաղադրիչներն արդեն նախապատրաստել եմ հավը լվացել հեռացել ավելորդ հատվածները կարող եմ արդեն համեմել աղ ենք անելու սև պղպեղ եւ իհարկե կարմիր պղպեղ բոլոր կողմերից համեմելուց հետո մի լավ կշբենք ձեռքերով որபிսի համերը հավասար բաշխենք հավը չեն կտրատելու, այսպես ամբողջական ենք եփելու։ Լցոնելու ենք, լցոնել լցոնի համար մենք հարկավոր է բրինց, նախապես ես արդեն եփել եմ։ Եվ այստեղ կավելացնենք մի փոքր կարագ։ Չենք կարելու, չենք փակելու, այսպես բաց կթողնենք։ այստեղ կավելացնենք նաև մնացած բանջարեղենը։ Գազարը կտրտած, կարտոֆիլը, աղի եւ կարմիր պղպեղ անելուց հետո բուսայուղ եմ ավելացնում վրան, մի լավ կխառնեմ, որ պիսի հավասար բաշխվեն եւ կավելացնեմ։ Այնպես կողկերը հավի կշարեմ։ Այստեղ նաև կավելացնեմ շամպինիոն տեսակի սունգ։ և ես հարկավոր է նաև սմբուկ, եսպես օղակներով կկտրատեմ, ահկանեմ եւ կավելացնեմ տապակի մեջ։ Ցանկության դեպքում կարող եք նաև սոխ ավելացնել։ Ահա պատրաստ է։ Մի փոքր բուսայուղ կավելացնենք։ Եվ կդնենք նախապես տակածրած ջերոցը։ Ջերոցի ջերմաստիճանը մոտ 200 աստիճան է։ Այնքան ժամանակ մի չեք կարմրի։ Ընթացքում 1-2 անգամ կարող եք այդպես վրցինի օկնությամբ այդ հյութը միչի, այսպես քսել կարտոֆիլի վրա, հավի վրա, այդպես էլ ավելի համեղ կլինի։ Կև կրկին կդնենք ջերոցը։ Է, չենք ողրանու բաժանորթագրվել իմ ալիքին, ցեղել զանգակին, որպեսի բաշչ թողնենք, նոր եւ հետագա քիր բաղադրատոմսեր։ Ահա մեր հավը արդեն պատրաստ է, կարող ենք տեղափոխել մաթոցվող ամանի մեջ եւ մաթոցել։ Հուսով եմ այս բաղադրատոմսը ձեզ դուր կգա։ Չենք ողրանու բաժանորթագրվել։ Ձեզ հետ է Մարինեն, կհանդիպենք